Դինամո մարզական կազմակերպության նախագահ, ոստիկանության գեներալ գնդապետ Վլադիմիր Գասպանի անունից բոլոր պարգևատրողներին 2017 թվականին ոստիկանության մարտական ֆիզիկական պատասխանատվության վարձի առջև դրված բոլոր հանձնարարությունները կատարվել են լիարժեք։ Պարոնայք գործընկերներ, այսօր ակտիվ համագործակցության համար Հայաստանի Հանրապետության ոստիկանության մի շարք ստորաբաժանումների ղեկավարներ կպարգևատրվեն Հայաստանի Դինամո մարզական կազմակերպության պատվով մեդալով, իսկ ֆիզիկական պատրաստվածությունից լավագույն արդյունքներ ցուցաբերած ծառայողները կպարգևատրվեն նշանավետներով Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ, Դինամո մարզական կազմակերպության նախագահ գեներալ գնդապետ Վլադիմիր Գասպանի կողմից։ Ես իմ խորին շնորհակալություն եմ այդ ուժային բարձրության պետերին, բաժնի պետերին, ովքեր ձեր համագործակցությունը Դինամո մարզական կազմակերպության հետ։ Սա նպաստում է նրան, որ կան բարձրության պետեր, որոնք հենց ուրույն օրինակով օրինակ են ծառայում խորաբաժանման ծառայողներին։ Ես կարող եմ առանձնացնել աուդիտի վարչության պետին, իցեի վարչության պետին, ճանապարհային ոստիկանության պետին, մի շարք ծառայողներին, ովքեր իրենց բարձր օրինակով օրինակ են ծառայում ծառայողներին։ Պարոնի գործընկերներ, այսօրվա պարգևներում չպետք է սահմանափակվենք, քանի որ պարգևները պարտավորվածություն են բոլորին։ Ես համոզված եմ, որ 18 թվականին դեռ ունեք աշխատանքի համատեղ իրականացնելու, քանի որ բոլոր ձեզ գիտեք, որ Դինամո մարզական կազմակերպությունը մի շարք անապահով ընտանիքի երեխաներին ընդունել է իր տուն։ Սոցիալապես անապահով ընտանիքի երեխաները այսօր մարզում են Դինամո մարզական հասարակական կազմակերպությունը։ Դժվար դասերակով երեխաները, որոնք հաշվառման մեջ այսօր գտնվում ոստիկանության բաժիններում, իրենք նույնպես անվճար հիմունքներով մարզում են Դինամո մարզական կազմակերպությունը։ Արդեն 6-րդ տարին է, ինչ ՍԻԱ-ի երեխաները, զոհված ազատամարտիկների ընտանիքի երեխաները, դժվար դասերակով երեխաները նույնպես անվճար հիմունքներով մարզում են Դինամո մարզական կազմակերպությունը։ Մենք նպաստում ենք հասարակություն ոստիկանության կապի համրաբնդմանը։ Պարոնական գործընկերներ, ավարտելով ելույթը շնորհավորում եմ բոլոր պարգևատրողներին, ոստիկանության ծառայողներին և ուզում եմ նշել, որ 17 թվականին բարձր արդյունքներով արձանագրվել ֆիզիկական մարտական պատրաստականությունը։ Սա գալիս է նրան, որ մեր համագործակցությունը բուրն կերպով վերելք է ապրում։ Ես կհորդորեմ, որ շարունակական բնույթ կլինի մեր համագործակցությունը։ Եթե ունենք ողջունի խոսքեր, խթվեին նաև անձնակազմին, ես չնշեցի, որ ոստիկանության զորքերը նույնպես պարգևատրվել են զորամասում։ Այսօր ծանրաբերված են ազգային միզաների վարչունը, բայց ակտիվ մասնակցում են մրցաշարերին։ Զվարթով ծոթային ծայրային բաժնի բոլոր ծառայողները մասնակցություն են ունենում։ Պատկերացրեք ծանրաբերվածություն ձեռնել, բայց բոլորը այստեղ են գտնվում։ Շնորհակալ եմ բոլոր ֆեդերին, շնորհակալ եմ բաժնի ֆեդերին ձեր համագործակցության համար։ Ֆեդերից մենք հանձնել ենք նաև այս անդամակցությունը։ Բաժնի ֆեդեր, եթե տարածքում սոցիալապես անապահով ընտանիքի երեխաներ կան, դուք ունենաք բավականին շատ անդամակցություններ, որոնք կնպաստեն մեր երեխաներին կտրենք փողոցից։ Մենք պայքարելու ենք փողոցային բարքերի դեմ։ Սպորտը դեղամիջոցներից մեկն է համարվում, որ կարող ենք պայքարել։ Շնորհակալություն։ Հայաստանի Դինամո մարզական կազմակերպության պատվով մեդալով պարգևատրվում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի աշխատակազմի ղեկավար Մերուժան Արուսյանի Հակոբյանը, ոստիկանության գնդապետ։ Parts, parts, parts.